Are you getting married? Did you consider a prenup? Protect your rights from everyone. Call Der Parsegian Law Group. 323-937-2727. Pari Luis. Sener tüşkoh yevogner gan. İndzi sirogner şat gan. Aysinkın yes kadar yalnem. İndzi sirognerum meç amena sirvadzınem. İndzi çi sirognerum meçe amena çi sirvadzınem iren samar. Çe? Ահավասիկ հայրեն լեզվի նոր քրագանություն, ինչպես կնաս դարձնել Փարաբաշարը, որ կարողանաս 21-րդ տարուն, եթե 1920-ական թվականներուն Սովետական Հայաստանի մեջ մարդիկ մեկը վիմովն որոշեց որ ուակրությունը պոխե, ինչու է Սեփան Պարտամյանը 21-րդ տարուն 2012 թվականին քրագանությունը չփոխե։ Ինչու է սենը։ Դուք ասում եք, որ այս տղան գիժ-գիժ բաներ է խոսում, բայց նայեցեք միաժամանակ դուք դունը նստած խոսում եք, իսկ ես գիշեք, որ այս ամսաթիվ տարեցի չէ, բաժանեցի բավական, օդավները գրգարտան բզիկ-բզիկ բաներ, հայության մասին լավ դվյալներ, չէ՞։ Իսկ դուք սպասում եք, որ 500 էջ կարտան, մարդիկ ժամանակ չունին։ Սրա երկրորդ համարը փետրվարի 15-ին արդեն կհրադարակվի։ Եթե ուզում եք զանգում ցնել մեջը, զանգարեցեք 818-244-2462-8-ը համարին։ Ահա վասիկ դուք Tüşkovum ek var yes, hayırın abuşem asum, nistaz dünim meçe. Tüşkovum ek, iskiyes asumem hayır abuşen, pes miyaj zamanak, isterzumem mi amsatevt, urder, nergayatsınumem hayırı, xelatsi, linelu, devyal nere. Yergu da aper havtseren. Hiç umek tuk dünün nistaz gese kor aistagan inçu, zangarum ek imtirki yera xosin, ad himmar yevda sap nergayan. Tüşkovum ek, arra inçes uzum ases hayırın tun, ta vapşe ovestu arra. Ասում եմ, եղբայր, դու ինչ ես կատարում։ Ասում է, խոսում եմ ինքը։ Իսկ ես, ահա Վասիկ Սեյներ, երկրորդ քիրքը անգլերենով արդեն Լուիս դեսավ։ Այս շաբաթ չեք կնարունել, կալ շաբաթ կրնակ ունենալ։ Ահա Վասիկը դեսնեք, ասիկա, yes we have ներ 2009 թվականին հրադարագեցի, եւ գիշեք չի այդ չիգա հայերեն քիրքը ուր է։ Հետաքրքրված եք հայերեն քիրքերով։ Հայերեն քիրքը նկարը տեսնում եք, չէ՞, բայց ցերկը չէ, քանի որ ըստ հայկական սովորության մենք հպարտությամբ կներգայացնենք հայերեն քիրքը, բայց կորզնականի մեջը թքած ունենք վրան։ Նրա համար ահա Վասիկ, yes we have two երկուսն է։ Հայերենի մեջը 300 դվյալ էր, անգլերենը 124 դվյալ, ահա Վասիկ 180 դվյալ նոց նոր քիրքը։ $20, $20 եղավ սեներ։ Իսկ այո մենքը Թանկարանի մեջ մեկ հատ գտրվի իբր հայերեն քիրք, որ 2012 թվականին, չէ, 2011 թվականի վերջաճան ավդատրվեցավ։ Ինչ որ է, ուրեմն սենյեր, ահա Վասիկ, ես որ ասում եմ, որ հայերը դքեդ են, բայց քորձ եմ գադարում, դուք որ ասում եք հայերը խելացի են, ոչինչ եք գադարում, նստած ցերդան մեջը հարսանիքի հակուսների մասին եք խոսում։ Նստած ցերդան մեջը որոշում եք, որ ցեր հեդուկները, որ մեծացեր են, այդ մեծ բան ուտելեն, ինչպես կրնակ փոքրացնել, չէ՞։ Սիրեներ, հայ ժողովրդի իրավիճակը 21-րդ տարուն այսպիսի պետ չէր լալ։ Նրա համար գիշեք այդ 49% և 51% հասկացողությունը։ Հաջորդ հատվածին մեր ցեզի կբացատրեմ, որ ինչ անակնկալ ունեմ ցեզի 49 և 51-ի։ Իմիջալոց ցեզի ասեմ, որ այս yes we have Tun մարդի մեգին գլենդելի ապրիլ քրադարան մեջը ցեզի հետ հանդիպում կունենամ, նրանք ովքեր գուզեն կալ եւ գզրուցենք իրարու հետ։ Ուրեմն քիրքի թողարկման հանդիսություն չէ, այսինքն քինեցոնատ էշությունները չեն։ Բարձրապես արևդուրի օր մնա այդ օրը, ապրիլ քրադարան մեջը կգադարեմ։ Եղավ քիրքը, yes we have tun, դեսակ ասեր ավելցվածե դարբերը։ Եվ այսպեսով սեներ, այս ուշիմների համար ներգայացրեցի, ուրեմն սրա մասին այսօր եւս չեմ խոսիր։ Բայց չէ՞ որ այդ 51%-ը ուշիմ չեն, պետք է տերևս նորեն գտնեմ։ Ուրեմն սեներ, անակնկալը հիմա ասեմ, չէ, քիչ վերջ եք ասեմ, 49% եւ 51%, գիտեք այդ դվյալը, չէ՞, որ հայ ազգի 49%-ը ուշիմ է, իսկ 51%-ը ուշիմ չէ։ Նայեցեք ինչ մաքուր հայերենով ներգայացրեցի ցեզի։ Քանի ընդհանրապես իմ Փարաբաշարի մեջ այդ քերեցիկ աբուշ փարը գա, շատ նայեցեք աբուշ։
Ուրեմն գներվի կոլ այդ բարեն, բայց եթե որ ուշիմ չէ, ուշիմ չեն, ուշիմ չէ, աչափ չեք ներվիր։ Սեներ դա ունակ է մարդարածի գարողությունը, իսկ հայի գարողությունը մաքուր ասենք հայաստանյան հայերենով վաբշե դարօրինակ է։ Արևելյան ծանոթությունները անմիջապես իդ կվերաթարնամ եւ ցեզի գսեմ որ այդ 49% 51%-ը ինչ պիտալա։ Փարի լույս։ What's your status? Married, single, separated? It's complicated. Let us uncomplicate the situation for all your family needs. Custody, support, divorce, separation. Call Der Parsegian Law Group 323-937-2727. Ավելի քան 10 տարիներ Glendale Burbank եւ San Fernando հովտի մակի սիրահարներին իր անմրցելի որակյալ ծառայություններն է մատուցում NLE Systems-ը։ Հանդիսանալով Apple ընկերության գործընկեր NLE Systems-ը առաջարկում է ամենաարդիական համակարգիչներ եւ օժանդակ սարքեր։ NLE Systems-ի բարձր որակավորում ունեցող մասնագետները լիազորված են Apple-ի կողմից իրականացնել համակարգիչների վաճառք նորոգում եւ այս ամենը ձեր հարևանությամբ NLE Systems կենտրոնում։ Հարցյալ Փարի լույս, քանի որ այս Փարի լույս ասելի սիրեներ այդինչ հաջույք եմ առնում, իհարկե որոշեցի որ բոնժուր բիդեսեի, բայց ինչպես որ գիտեք, էշը փոսի մեջ մեկ անգամ գինա, իսկ հայը նույն փոսի մեջ մեկ տրիլիոն անգամ գինա, ավասիկ ֆրանսայի մեջը, ուրախացանք, չէ՞, ասկսանք ֆրանսերեն խոսիր, մեր զավակներն անունները նույնիսկ Սարկոզի պիտ կոչեինք, Նիկոլայ Սարկոզի, ֆրանսերենով անուններ, արդեն չի պավեր ոչ մեր զավակներուն, ոչ հայկական անուններ գուտանք, այս, եթե այս խնդիրը շարունակվեր, վստահեմ, որ 2012-ի ծնած բոլոր երեխաները ֆրանսական անուններ պիտի ունենան, ինը, քանի որ ֆրանսացիները մեզի միշտ հարգում են։ Ավասիկ, ինչպես որ գիտեք, այսի առաջինը չեմ, որ ցեզի կփոխանցեմ, ֆրանսայի մեջ օրենստիր իրավիճակով, այդ հարցը, ասենք, բռնեցին, ասենք քնտագի պես տարցուցին, ներողություն, չեմ գնահատել, որ ոտքով խփեցին, այլ արին սեղանին մեկ կողմը դրին, ասին, որ հիմա ուրիշ բաների մասին միտ խոսինք, չէ՞, եւ հայերը նորեն ասին, տեսակ տրամը ինչ կնե, չէ՞, սենյոր, տրամի հետ կապ չուներ, քաղաքականության հետ կապ ունի։ Ուրեմն ինչպես որ ժամանակին ասել են, չէ՞, օդարին ուրիշին վրան հույս մի տնեք, սիրեններ, ինչ որ բիտնեք, դուք ծեր ցերկով եք։ Իսկ ատկի առաջ Խրիմյան հայրիկը նույն աչերչանները բնդած ժամանակ է, որ ետ վերադարձավ, ինչ ասավ ցեզի, երկաթե շերեփ գուզե։ Այսօր երկաթե շերեփը ոչ զենքն է, ոչ ատոմական ուժն է, այլ ուղեղի կարողությունն է, որ քաղաքականությունը ըմբռնես, հասկնաս եւ նրա հետ կարողանաս մրցես։ Եվ ուժը այն է, որ թուն նախ ուժը ստացիր, թուն նախ դարձիր հզոր, Ֆրանսան չէ, նույնիսկ Թուրքիան ուղղակի քեզի հետ կխոսի, բայց այսօր Թուրքիան միջին արևելքի թակավորն է, իսկ մենք հայերս այսօր միջին արևելքի կամ Սպիրկի տարածքին ստրուկներ ենք, երազային աշխարներով, թե օրին մեկը արդարությունը մեր գողքին միտելա։ Ցեներ, շատ մարդիկ թքած են արդարության վրան, քանի որ արդարությունը ընկեր Ջորջ Վաշինգտոնն է, այդ ամերիկյան 1 դոլարն է արդարությունը։ Եվ նրա համար, ինչպես որ 1915-ին, ինչպես որ ատկե առաջ, ատկե հետո, ինչպես որ Գիլիգյո Շրջանի հայկական քյուղերը, որ բարբվեցան ֆրանսական կառավարության չի գտած խոստումներով, դարձյալ 21-րդ տարուն հայը նույն փոսի մեջ կուզե ինալ, նույն փոսի մեջ կուզե ինալ։ Ինչու է սիներ, ուրեմն նայցեք, ես ցեզի հետ ամեն շաբաթ կհանդիպեմ, ծրի ապար ցեզի կդրամատրեմ ժամանակ, որ դուք խոսեք, բայց այսօր թե չի խոսեցիք, ոչ աբիդի խոսիք, քանի որ փողը ես եմ վճարում, իմնա, իմնե, իմնա, նույնն է։ Ուրեմն, ամիսը մեկ անգամ, իհարկե, եթե առաջինը հաջողի, կշարունակենք, իսկ եթե առաջինը չի հաջողի, ես կշարունակեմ, դուք կմնաք նույն դերը։
Մարդի 8-ին, գիտեք, այդ մյուս երկրներում մեջը գնգա չեմ գիտեր ինչի օրեր բաներ ունի, այս ամերիկայի մեջը սովորական օր մնա գազեմ, չէ՞։ Ուրեմն մարդի 8-ին ARTN տադերասրահի մեջը, ինչպես որ գիտեք, այս նոր տադերասրահը բացված է, 270 հոգեանոց վայրի մեջը, ես եւ դուք կհանդիպենք եւ նայեցեք։ Չէ, չի դամ։ Ձանուցումներով գտեսնեք հետո կամ այս ծրագրին քիչիկ վերջը։ Չասեմ հիմա։ Ուրեմն 49%, 51% միտքենիտ մեջ տողմնա եւ հարցում այսպեսին է. ինչու հայը ուշիմ է։ Իմիջայլոց նույն հարցումը կթարնա ինչու հայը ուշիմ չէ։ Եվ այսպեսով 49%, 51%։ Ուրեմն մարդի 8-ը ամսվա 3-րդ 5-շաբթին է, ուրբաթ շաբաթ կիրակի հարսանիք ձնունք, թաղում, չեմ գիտեր ինչ, ամեն ինչ զբաղված եք, չէ՞։ Բայց 5-շաբթին ընդհանրապես հաջելի գիշեր մնա, որ մարդիկ դուրս ելնեն, 2-3 ժամը քիչ մը ուրախանան գադագի իրավիճակով, եւ այդտեղ այդ ցերնարգին օրը ես ցեզի փաստեր պիտամ, ինչու 49% եւ 51%։ Եվ իհարկե, եթե հաջողի այդ առաջին ծրագիրը, հարաճիգա ամիսներուն ամեն մեկ 3-րդ 5-շաբթին կհանդիպենք, եւ թերևս այդ ժամանակ 49 գտավնա 50, 51 գտավնա 50, կամ 49 գտավնա 51, 40, 51 գտավնա 49, կամ հագարակը 49 գտավնա 30, 51 գտավնա 70, եւ այդ բոլորը բարձրապես մեր առօրյայի դվյալների վրա հիմնվելով։ Սեներ, արև դրական ծանոցումները ամիջապես ետք կվերաթարնամ եւ կզրուցենք իրար հետ։ Չէ, միան ես պիտ խոսիմ ձեզի հետ։ Բարի լույս։ Սեներ, մարդի 8-ին, երեկոյան ժամ 8-ին ARTN-ի տադերասրահի մեջ կհանդիպենք իրարու հետ զրուցելու, ինչու հայերը ուշիմ են։ Չեն։Been promised a home loan modification? Did the bank continue foreclosure? Stop them. Protect your rights. Call Der Parsegian Law Group 323-937-2727. Ուրեմն այսպեսով սեներ, փարելույս ասելիս, ցեզ մի իրականչուրին մաղթում եմ այդ փարին, իսկ լույսը, գիտեք, արդեն հայերը վաղուց ունեն, չէ՞։ Լուսավորիչի օրովից է գաձե այդ լույսը։ Բայց տարօրինակորեն, գարձիկ, դարվեդարի խավարի մեջ կմտնանք, կամ արդյոք առաջին մեկ օրեն խավարն էր։ Ինչ որ է, սա անհատական է, ես այդպես կհավատամ, թուն գնաս տարբեր հավատալ։ Բայց քանի որ հայեր ենք, և քանի որ գուզենք հայկականությունը երկրակունթի վրա լավ դեղ ունենա, եկեք միասնապար աշխատենք այդ 49 լավ հայկականության, 51 վատ հայկականության չափանիշները փոխել։ Եվ բարձրացրեց մի անդադ 2%-ը։ Սեներ, ես ինչպես որ գիտեք, ցեզի ասած էի, որ Հայաստան փոխադրվեց անցյալ տարի, յետեգա, բայց հիմա խոբանի իրավիճակով, նայեցեք, իմ խաղերս թուք թեր շատ պիտի սովորեք։ Նույն այդ խոբանի իրավիճակով այսօր գտնվում եմ Գլենդելի մեջ։ Իհարկե, Հայաստան չուզեցի ոյ եմ եք կորձներ, իհարկե, լեցուն կորձեր կան,
Չուզեցյան է, որ ոյ մեկ ուրիշ այդեղ փնագող մարդումը հացին պատճառ չլա։ Բայց ես հանկիս կգնամ այստեղ աշխատել, իհարկե հիմա չունեմ մեքենա, ճամփան քայելով գերտամ գուքան, ինքնաշարժ, գանկարը գերտամ, գարտեմ, գերտամ, չեմ գիտեր ինչ, թուկա կտեսնեք ինձի, բայց այս ամենու մեջը փող պիտի տիզենք, չէ՞։ George Washington-ն էլ պիտի տիզենք, հետո գերտանք այդ փողերը Ամերիկայի մեջ ծախսելու, գերտանք Հայաստան ոչ ոչ վրա գտնենք եւ ուրախանանք։ Իհարկե հասկացողին շատ-շատ բարի լույսեր, իսկ չհասկացողին խնդրում ենք շարունակեցեք ձեր այդ ավելորդ խոսակցությունները իմ մասին։ Շնորհակալություն։ Իրականչուր որ գլսեմ, որ ոյ մեկ դեղ նստած խոսում եք իմ մասին, ես իսկապես երախտաբար դեմ ձեզի, կամ մակուր հայերենով ես ձեր երգրբակուն եմ, այսին ես ձեր առաջ քեդինը գհամպրեմ։ Իհարկե, դուք որ քրիստոնյա եք և ես չեմ, ոյ մեկ դարբերություն չներ ինձի, ես ձեզի երգրբակեցի, դուք ինձի երգրբակեցիք, կամ ուրիշ բաներ բակեցինք իրարու, երգիրեն զատ։ Բայց դուք որ քրիստոնյաներ եք, խնդրում եմ մի օգտագործեք այդ փարը, քանի որ ըստ ավետարանին երգրբակելը միան թե Հիսուս փրկիչի համար է։ Է հիմա գսեք ինձի, որ ով ավելի լավ քրիստոնյա է, ես կամ դուք։ Ես իրաբաշտ եմ, չեմ հավատում, դուք երազային իրավիճակի մեջ հավատում եք, բայց ամեն ինչ որ հակառակ է գադարում եք։ Եղավ սեներ, կոնկրետ եմ խոսում ձեզի հետ, այդ հայերեն լեզուն, որ թքեր եք վրան և իրեն աբամոնտաժել եք, հոյակապ նոր հայերեն է, աշխարը մեր վրան խնդում, աբամոնտաժել ինչ է սել է, այ դքետ ժողովուրդ, ինչու եք օգտագործում, Հայաստանի մեջ ակցիա են գադարել, սեներ Մեսրոպ Մաշտոցը ինձի անցաները, գիտեք իրեն էլ բավական ծանոթացա, արդեն 2011 թվականին ներ լավ զրուցեցի, 2010-ին էր առաջինը, հետո 2011-ին, անցալով հերացայնեց Մեսրոբը, ասյա, այո, բարև Մեսրոբ, ինչպես ես, ասավ Ստեպան, հասիր, ասի ինչու, ասավ բիդի բայթիմ այստեղ Մաշտոցի պողոդայի վերև Մադրանատրանի ավչև գեցած, նայում եմ այս երգրին, Եհարկե արևելահայերեն էր խոսում իմ հետ, քանի որ աչափ ժամանակօդալարեն հետո արևելահայ դարձել էր, հա, հեսա ես զզվում եմ այս ժողովուրդին, հեսա ինչ ասել է աբամոնտաժել, ինչ ասել է ադապտացվել, ասեցի Մեսրոբ ինձի, հա, ես նույն բաները գիշեց քեզի հետ խոսեցա, չի պատասխանեցին ինձի, հիմա ինչու գերացային ես, հեսա Ստեպան նայեցա այս բոլոր հայերը, միան թե ցել Ամերիկայի Ջորջ Վաշինգտոնի համար ամեն ինչ կատարում են։ Ասի Մեսրոբ, երկու քու արցանդ վերցնենք այդ դեղեն, առնենք սի սպիրկի տարածքին, մի փոքր հայկական քաղտոջախ մտանինք ձե դեղենք, թերևս այդտեղ ավելի շատ ուրախ կլինես։ Սավ չէ Ստեպան, եթե ադանգնես գոմնա, սավ վարը, անցալորը սուլեց սավ վարեն, երաշտությունը սուլեց ինձի, գոմը գիտեք ով է, չէ, գոմի դասը, Հայաստանի մեջ ամեն ինչին գդրուկ կսեն, Մոսենա, Մովսեսը, չէ, Մեսրոբը, Մեսրը, դեսակ այս Հայաստանի մեջ ամեն ինչը գդրդված է, Մեսրոբն անյունը ասեց ինձ, սա որ Գոմիդասնա թշկողում էր, իմի չայլոց Սարյանը աչին Գոմիդասի հետ գարձեմ պամը եղեր է, մեկը մեջտեղնին անցերը չեին խոսեր որ իրարու հետ, արևդրական ծանոցումները ամիջավեսի հետ, թարցյալ գսեմ ձեզի, բարի լույս։ We don't just make websites, we make your business grow. Our goal is to help you convert your site into sales and more revenue. We are a full-service web and graphic design agency that creates award-winning design and development solutions. Gavali & Studio, 818-605-0595. Ամեն տեսակի արգացներ կբադա հինգյանքում, նույնիսկ ծերպակալություններ, ծերպակալության բարակային, հերացայնեցեք շարքիզ բելբանց։
եւ օգտվեք մեր 25 տարվա փորձառութենեն Ամերիկայի բոլոր տարածքին օրը 24 ժամ շաբաթի 7 օր։ Սեներ մարդի 8-ին երեգային ժամ 8-ին ARTN-ի Տադիրասրահի մեջ գահանտիվինք իրարու հետ զրուցելու ինչու հայերը ուշիմ են։ Չեն։ Փարի լույս, սեներ գիշեք եսսի, որ 49%-ին համար ուշիմ են, այսինքն պամը մեկ անգամ են գպացադրես և գհասկնան, իսկ 51%-ը ուշիմ չեն, այլ աբուշ են։ Նրա համար սեներ նայցեք, նոր կիրկը անգլերենով, հայոց լեզվի կարևորագույն դարբերակը, անգլիական դարբերակը, գիտեք։ Ուրեմն ահա վասիկ yes we have tun, որը yes we have-ին քույրիկն է, չէ, եղբայրը ասեմ, հարազատ չեն իրենք, չէ, կարծեմ նույն հորմե են, բայց դարբեր մորմե, կամ չէ, դարբեր հայրերից նույն մորմե, վեճը վեճը հայերեն լեզուն և անգլերեն լեզունը նույն իրավիճակի մեջ է, չէ։ Աստված ընձայած է մեզի այս խոսակցությունը և մենք, իհարկե, նա 5 տարի են իմաց հայերեն խոսած, ես Հայաստան ոչ ոք չի հասկնա, քանի որ այդտեղ դարբեր տեսակ են խոսում հայերեն։ Ինչ որ է, հավասիկ մարդի 1-ին Աբրիկրադամ մեջը գահանտիբենք, իմիջալուս են, որ հայերենատ կիրկն ամ, իմիջալուս ասանք գոմիցը կանցրատանունանք, վեջը վեջը մեկ հատ հայերեն կիրկ մը պետք է լա թանկարանի մեջ ծկված, և այս պարակային մենք ենք զետեղում նրա, և իհարկե շատ աղվոր իրավիճակի մեջ, բայց անգլերենով արև դուր կմնանք անը։ Ուրեմն մի մոնակ մարդի 1-ին, իսկ մարդի 8-ին ARTN Տադիրասրահի մեջը իրարու հետ կանտվինք, այո, այո, 51%-ն է, և 49%-ը, իհարկե դուք կմնաք որոշել, դուք որ մեկում մեջը կուզեք լալ։ Սիեներ, մարդու ուղեղը եւ որ ուրախության մեջ է, շատ ավելի ընդունակ է, որ սխալը եւ շիդագը դեսնի։ Ադոր համար այդ զավեշտական հանդիպումը գնենք, մուտքը $25 է, վեճը չո ընգև Ջորջ Ուաշինգտոն գա եւ այս ծրագրի ծախսերը գա, չէ՞։ Եթե այդ առաջինը հաջողեցանք, ուրեմն ամեն ամսվա երկրորդ հինգշաբթին նույնը կկատարենք, իսկ եթե չհաջողեցավ, չեն կադարեր, աշխարհին վերջը չէ, աշխարհին վերջը դեկտեմբեր 21-ին է, մայաները անակ ես են գոչ է, ինչ որ է, իրենք թողեցին, իսկ մենք կանք պիտի լինենք և թեր շատանանք կամ էշանանք կամ նվազագույնը պիտի քոյադևենք, նրա համար այս ուրիշներու, գիտեք, 2000 թվականն է գսեին, որ աշխարհի վերջը պիտի գա, չէ գար, արդեն 2012 եղավ, հիմա ասում են 2012-ին աշխարհի վերջը պիտի գա, վնաս չունի, ադիա գուկականցնի, 3112-ն է պիտի գա սիրեներ, և այն ժամանակը նույն այս իրավիճակի մեջ պիտի գտնվինք, եթե չկարողանանք փոխել այդ 51-ը, իջեցնենք 30-ի, իսկ 49-ը բարձրացնենք 70-ի, վնաս չունի, անհրաժեշտ է իրականչուր ասկի մեջ ոչ ուշիմներն է, այլ այսինքն աբուշներն է, քանի վերջը այդ աբուշները գոյություն չունենան, հայ ասկը չի գնար այս իրավիճակի մեջ գտնվել, և կարծես, քանի որ մենք սիրում ենք այս իրավիճակը, ավելի պահանջում ենք, որ այդ ոչ ուշիմները գոյադևեն և շատանան։ Հայը հայուն օգտակար պետք է ել, այդպես չէ, բայց մենք ընդհանրապես հայը հային օգտակար չի լինի։ Ուրեմն, գնամ ձեզ ասել, որ հուլիսի 4-ին Ամերիկայի շրջապատի կիրկը պիտի հրադարակվի, մայիսի մեջ մի քանի ճամփորդություններ պիտանեմ, և սկսեմ վավերագրել թեկուզ Կանադան և միջին Ամերիկան, իհարկե նրանց կիրկը ավագային է, և հուլիսի 4-ին The Army in America կհրադարակվի։ Սիներ, նայեցեք, դարձյալ ծրագրի սկիզբը ինչպես ասեցի, ասում եք, որ այս տղամ միան հայերուն փնովում է, ես քորձ եմ կատարում, իսկ դուք իսկական հայեր եք, մի անտեղ խոսում եք, իհարկե, իզուր բաների մասին եք խոսում։ Խնդրում եմ, այդ բոլոր խոսողներեն, նրանք ովքեր չղայնացնեն, մանավ այդ իգական սերերը կամ մի քանի անգամ գիտես, հայ իգական սերը երբեմն ծայրահեղությունից ծայրահեղություն է, ես սիրում եմ իրենց, այսինքն իգական սերին բաշտում եմ,
Ինը իսկապես իրենց արջև գերգր բակեմ եւ ոչ թե Հիսուսին արջև։ Իհարկե, քեդին չեմ բաչեր, բայց երբեմն գա որ քուլուխ կործած ուշիմներ չեն, այսինքն աբուշներ են։ Ուրեմն մի կործ կդարեցեք։ Խնդրում եմ ցեզանից։ Իրականչուր դադիկ, բաբիկ, որ Ֆորեստոնի առաջ կեցած եք, որ պետք է 6 ոտք վար մտնակ, նախքան որ մտնակ այդտեղ, քան թե որ զանգարեք եւ սկսեք փնովել Ստեփան Փարթամյանին, խնդրում եմ մի կործ կդարեցեք։ Այո, կարելի է թոշակի անցածեք, բայց չեք մահացած։ Կարելի է թոշակի անցածեք, բայց ձեր ուղեղները դեր աշխատունակ են, չէ՞։ Մի հայկական դվյալի մասին ուսումնասիրություն մը կդարեցեք։ Ամեն գարիք չկա որ PhD քրված պետք է լավ որ մի փանանեք։ Թուք իբր անհատներ, եթե կարող եք համագարկիչով փոքեր խաղալ, նույն այդ համագարկիչով կարող եք ուսումնասիրություն կդարել։ Այո, դադիկներ եւ բաբիկներ, եթե կարող եք церկևնիդ այսպեսով այդ ցայնելը բաժարթանալ, կարող եք նույն церկով քրել։ Իհարկե, քանի որ թուք վերջին մոհիկաններն եք հայերեն ստեղծագործող քրել, քանի որ ծեր եւ մեր, ցեզի մեզի մենզ ավելից չէ, ցեզի մեզի շատ վատ, մութ, խավար եւ ոչ ուրախ լուր, հաջորդ սերունդը հայերենով պիտի չի քրե։ Մտածեք սա բոլորի մասին։ Իսկ կա շաբաթ, իրավունք ունեմ ցեզի որ խոսիկ, Փարի Լուիս։ Սեներ մարդի 8-ին երեկոյան ժամը 8-ին ARTN-ի թատերասրահի մեջ գահանտիվինք իրարու հետ զրուցելու, ինչու հայերը ուշիմ են։